Հայաստանի ստամատոլոգների ասոցացիայի նախագահ Լազար Եսայանը MedMedia-ի հետ զրույցում նշեց, որ COVID-19 համավարակով պայմանավորված ինչպես ցանկացած ոլորտ, այնպես էլ իրենց ոլորտը կրել է վնասներ։ Առաջին երկու ամիսներին սովորաբար փորձում էինք ընդունել միայն շտապ դեպքերը, առավելես առաջնորդվելով լիազոր մարմնի, այսպես ասած, հայտարարությանը, և մենք այդպես էլ աշխատում էինք, կլինիկաների մի մասը աշխատում էր շտապ դեպքերի ընդունելության գործով, մի մասը ուղղակի փակեցին, խուսափելով այս կամ այն համավարակի դեպքերի հետ առնչվելու։ Հայտնում է, համավարակով պայմանավորված հարկ եղավ նոր աշխատանքային ուղեցույցներ մշակել, հարմարեցնելով ստեղծված իրավիճակին։ Համաշխարհային ֆեդերացիայի, ստոմատոլոգների ֆեդերացիայի անդամ, մենք պարբերաբար գտնվում ենք ֆեդերացիայի և մյուս երկրների անդամ ասոցիացիաների, մեր գործընկերների հետ, և օգտվելով տարբեր երկրների այդ պահին ունեցած փորձից, մենք կարողացանք ստեղծել նաև մեր ուղեցույցները և Facebook-յան էջում տեղադրելով փորձել ինչ-որ ձևով օգտակար լինել նաև մեր գործընկերներին։ Եսայանի խոսքով ավելի զգուշավոր են աշխատում, թեպետ առողջապահական ոլորտում անկախ համավարակից պետք է պահպանել անվտանգության կանոնները։ Պետք է միշտ հետևողական լինի այս կամ այն տեսակի վարակների նկատմամբ, և առավել ևս անկախ նրանից, թե մենք հայտարարում ենք համավարակ կամ հայտարարում ենք արտակարգ իրավիճակ, միևնույնն է, բուժ հիմնարկները պետք է բոլոր տեսակի կանխարգելիչ միջոցառումները կիրառեն տարբեր տեսակի ինֆեկցիաների հետ կապված, որտեղ դու փաստացի չգիտես տվյալ պացիենտը ինչ ինֆեկցիայով է տարապում և ինչ հիվանդություն ունի, և պետք է անպայման միշտ լինի զգում։ Եսայանը նշեց, որ այժմ կլինիկաներում ջերմաչափում են բոլոր այցելուներին, սահմանվում են այցելության ժամեր կուտակումներից խուսափելու համար։ Առ այս պահն է մենք խուսափում ենք կուտակումներից և հստակ գրաֆիկով, և աշխատում ենք այնպես անենք, որ ունենանք յուրաքանչյուր կաբինետի համար որոշակի ժամանակատված, որ այդ ընթացքում յուրաքանչյուր պացիենտից հետո պետք է գնա ամբողջ ախտահանման գործընթացը։ Ցավով արձանագրեց, որ մինչև այժմ էլ մարդիկ խուսափում են ստամատոլոգիական կլինիկաներ այցելել, ընդհանուր առմամբ այցելուների թիվը նվազել է մոտ 70%-ով։ Այն հաճախելիությունը, որ եղել է տարիներ առաջ, անցած տարի և ավելի, բնականաբար դա այդպես չի։ Առավել ևս, որ հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր ամիսներին մեզ մոտ շատ ակտիվ էր ստոմատոլոգիական տուրիզմը, և փաստացի այսօր մենք չունենք այն։ Երեցյանը հայտնեց, որ իրենց ոլորտում ևս գրանցվել են վարակի դեպքեր, թեպետ մեկ տասնյակից ոչ ավելի։ Բուժվել են, մեկուսացվել են, և որոշակի մեկ-երկու շաբաթով նաև փակել են կլինիկաները, ուղղակի խուսափելու հետագայում վարակի տարածման հետ կապված։ Նա նշեց, միայն համավարակով պայմանավորված չէ, որ ստամատոլոգները ռիսկային գոտում են, հետևաբար զգոն և ուշադիր պետք է լինել ցանկացած պարագայում։ Լուսինե Մարտոյան, Գրիգոր Անդրեասյան, MedMedia լրատվական։